Հայաստանի գլխավոր դատախազի համար այս ուրբաթն էլ չտարբերվեց մյուսներից։ Այսօր իր պատուհանի տակ նա մեկ ժամ շարունակ ստիպված էր լսել քաղբան տարկյալների կանանց և նրանց աջակիցների կոչերը։ Հայաստանի գլխավոր դատախազության առաջավակված բողոքի ակցիայի մասնակիցների պահանջը մեկն է՝ անհապաղ ազատ արձակել բոլոր քաղբան տարկյալներին։ Քանի դեռ մեկ քաղբան տարկյալ կա մեկուսարանում, բանտում ակցիան լինելու է։ Հայաստանի գլխավոր դատախազությունից ակցիայի մասնակիցները երթով շարժվեցին դեպի Եվրոպայի խորհրդի Երևանյան գրասենյակ։ Նրանք նամակ հանձնեցին ԵԱՀԿ և ԵԽԽՎ կառույցներին։ Հայաստանի իշխանությունները չեն ասացում քաղբան տարկյալներին, նույնքերպ շարունակում են չկատարել ԱՄԵԿ հեռուստաընկերությանը եթեր տրամադրելու, հավաքների ազատությունն ապահովելու և այլ պահանջներ։ Մենք պահանջում ենք ԵԽԽ-ից, նրա խորհրդարանական վեհաժողովից և մոնիտորինգի հանձնաժողովից օգտագործել բոլոր լծակները, դիմել անհրաժեշտ քայլերի, որպեսզի ապահովվի ԵԽԽՎ-ի բանաձևերի պահանջների կատարումը։ Նարիկ Սյանհով, Սփյուռք Սփյուռքյան, ԱԻՊՎ։